Nor kyanki dernenen tes bats bats Papanelu aireniki andora meknumen sarayusyan Archevum sareruchana par Archevum yerku tari dashvar Togun akhmaer nu kataknere mezet linen andatar andatar Ուշենք նանջում Չե որ այրերի գմեր Մեզ նով է ծաղթուն Մեզ նով է անդվար Մապեր, այդ գարնիկը շատ մուզմուզնա Ես եսա դրանք զանգեմ Այմար զանգելու ինչքի ենի Ինկ արդեն ճոգացքի ենի Ինչ պետի ճոգացում ենի Ալո Շարքային Բոստանյան ո՞նց են գործերը Լավ Ո՞վ է Շուտ է սա մորանում իմ ձերը Շարքային Բոստանյան Բայց դուք ո՞վ եք Երբ ես գալու ինձ մոտ տեսնենք ինչ կա երկրորդ վարդում Դուք սխալ եք զանգել Onjot ets. Չէ, ես էլ չի։ Այ մարդ դու ինչի հետևից ես ընկել այ տղա։ Ինք իրան բացահայտվի։ Այդ դարդուցավ չունիս, հա։ Ա մեկ էլ համբարձումը հեռախոսունի։ Կարող է ինքնա։ Եթե համբարձումը լեան իրան ներելի։ Տղեկ փաստորեն այդ մելոյի ծննդի ապրանքից բան չի մնացել, հա։ Ահայ վայ վայ, յանի ուրախ ես, հա։ Եբեր էդ իրա դարդնա։ Իմա պիտի բերի, չէ։ Տղեկ, ես այդ սաղ ապրանքն էլ կարամ բերեմ։ Մենակ հիմա պիտի ձեզնից մեկնու մեկը վատանա։ Լավ, որ տանեն գոսպիտալ։ Արա էսի չասեց, արա էսի։ Մենակ տենց կարանք այդ ապրանքը բերենք, տղեկ։ Թե չէ ոչ մեկ մեզ ուղանենի չի տա։ Արա, բայց լավ միտք էր, հա, Կուրբան։ Համբարձումը լավ չի, համբարձումի տարեն, հա։ Դու լավ ես, է։ Արա, յանի լավ ես։ Է, աբեր, այդ իմ դուրը չեք ավարա։ Լավելի պապի կարայելի, լավելի։ Հազարից մի անգամ արա տարի մի անգամ ես տղեն իրա կյանքի մեջ մեր լավ բան ասեց արա։ Թե եթե առնի բերի կտանք, մելո ինքը բրստենք, էլի յա։ Է, բայց համբարձումը վատանա, հա։ Աղբոր պես չէ էլի տղեկ, համբարձումը չէ։ Բա ով, հա։ Դու։ Ա, ես ոնց վատանամ, հա։ Է, լավելի ջան։ Ջամշյան, ապեր այսօր գիշեր են ուտելիքները, որ բերեցինք, է, պարզ լինի, որ գանք տանենք, ջամշ, ապեր գրիլը սենց սիրուն, կանաչիով բանով զարդարած լինի, ընդեղ մրգեղեն իրա ձևականություններով բանով կդրտած, խմորեղեն էլ էլ իրա գեղեցկությամբ, ճոխ ոճի մեջ, եղավ, ջամշյան? Հա, հա, եղավ, գնա, գնա. Հա, ապեր սաղ սիմպատիչնի ձևերով պետք է անենք, եղավ, շեֆ Պովր ջան? Հա, ասինք եղավ, գնա, յա. Հա, ապեր, հա, ջամշ ջան, այսօր մի հատ անպայման պետք է փորձանենք, եղավ, Ես գնամ մնացած աքսեսուարներին դե շղկելը դմփելի հարցեր լուծեմ։ Եղավ ջամշ ջան։ Փորձանենք, միտինգ են անում, փորձանենք։ Լավ տղեկ։ Եկեք հիմա տենանք ով է վատանում։ Ի՞։ Արի, այ Էլենա ջան։ Արի։ Օխ։ Օխ։ Չերը։ Ահ, ներում եմ, սպանում, ասպանում, ահ։ Բացի վերանը։ Ահ։ Բացի տեսնը։ Ահ։ Վերև, նա ծավում, թե ներքևը։ Ահ, վերև, նա համ ներքևը։ Ներքևը ծավում տարես, ահ, վերև, վերև, իծեր ներքևը։ Ահ։ Լավ, ես քեզ հիմա ցավազեր կող կտամ, եթե չանցավ, նոր կտեսնենք։ Ահ, հաստատ գիտեմ չի փրկի Էլենա ջան։ Ահ։
Մակար, ոչ խանգարեցի։ Ապեր, հեռախոսդ կտաս, մի հատ տուն զանգեմ, կարևոր բան կա ասելու էլի։ Վերջ! Ոչ մի հեռախոս։ Էն Գարիկին ու Ռոմանեկ ասես թո հեռախոսները բերեն տան։ Ես զզվծ չի գիրը։ Հեռախոս, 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 հեռախոս։ Գնա։ Միացելու երկրորդ վարդ։ Օրապա, կարծես սերժանտ Մակարյանին ասա թող շուտ ներկայանա մայոր Բշտիկյանին։ Հա, արա, ինչ եղավ։ Արա, դու էլ ինչ եղավ, ինչ եղավ, սպանիք թող իրենի, սպասում եմ էլի կերարոնց է, արա։ Այդ քո կեղտոտ կարմին կաշին փրկելու համար ինչ երազ չես անի դու, արա։ Արա, քո կաշին էլ եմ փրկում։ Ահ, պերպեր չի շնորհակալ եմ, ես իմ կաշին կփրկեմ։ Ելենան եկավ։ Մայոր, կրծես սերժանտ Մակարին ներկայացել է ձեր հրամանով։ Հեռախոսը տանի դիր սեղանին, արագ։ Դու չգիտես, որ զորամասում հեռախոս չի թույլատրվում։ Գիտեմ, պարոն մայոր։ Գիտես, բայց կարգը խախտում ես։ Վաղ ու չես պատժվել, Մակարյան, ժամանակն է։ Երկու արտահերթ։ Իք տարածքի մակտ։ Քաջի! Արա քաջի! Ինչ եղել է։ Ուր է դու։ Ինչ եղել է, հանգստացի տնջիցի ասկնան Բշտիկյանը չէր քաջի։ Քաջիկ է այսօր, հայ քաջերն է երկելու։ Հասկացանք, վերջը։ Ախպեր քաջիկն եկավ, հա մի հատ հեռախոսդ կտա զանգել։ Չտվեցի։ Մի քիչ ասում եմ Բշտիկյանը զանգում է բարին մոտ։ Գնում եմ, մտնում եմ ներկանում թույլ կտակ պարոն մայոր։ Կաշկաբե, կաշկաբե։ Ոչ, մտնում եմ ասում թույլ կտակ պարոն մայոր, բայց հեռախոսը դիսեղանին։ Որտեղից իմացավ իմ հեռախոսը եւ ասում։ Արա քաջիկ, ուր այդի է։ Լավ, հանգստացի, քաջիկին հեշտ պետ պետք չէսել։ Ոս պետք չի։ Սեցի պետք չէ։ Գիտես սազները դուր կերտակացնի։ Դա Պաստորեն, ամեն ինչ վտանգավոր է։ Հա։ Արա, իսկ կոկորի չոծոց էր ատամս, արա։ Հա։ Հո, արա, վրես դադարցրես, դերման չրեց, արա։ Լավ, ճան, քսին չոն ասաս, ես սաղարել եմ, ատե դրածը, բիվեքը լիս ծոծը։ Են ով ունիս ծոծը, արա։ Արա, ես ոս դնեմ, կշում եմ։ Հավա, շուտ արա, են մնացածներ տունից, դուր, այդ վեշերը տունից է, տիվեք տուն։ Ելենան եկավ, արա, շուտ արա, դու դրանք ինձ։ Դե մենք ենք ստեղծավ տանը, ոնց ասեմ տենց է, հա մերնեմ քեզ, տղեքին էլ, մեր աղբերությանը մեր կողմից երկար բարևներ, քաղցր, քաղցր, ասա գրնում բեսամ կարոտել է, լյոշ ջան, ապեր դե սա օդպուս, կպցնեմ ու գալիս են, հա, բեսամ որն է, հենց հիմա, հենց այսօր, բա ո՞նց, Ուրտեղ է թերախոսը։
Պարոն կապիտան, այս հեռախոսը ինձ պարոն Բշտիկյանն է տվել։ Ո՞վ է տվել։ Պարոն Բշտիկյանը։ Բշտիկյան, արի։ Այ քեզ բան։ Դու ազատ ես գինուսը։ Լսում եմ։ Պարոն գնդապետ, Մայոր Բշտիկյանը ներկայացել է ձեր հրամանով։ Արի Բշտիկյան։ Ինչի ես զինվորին հեռախոս տվել։ Մի անգամ էլ եմ կրկնում։ Ինչի ես զինվորին հեռախոս տվել։ Պարոն գնդապետ, ես դա արել եմ, որ զորամասում կարգ ու կանոն պահպանվի, որպեսզի բոլոր անկարգությունները բացահայտվեն։ Ես չեմ հասկանում, դու գալիս ես ինձ մոտ, ասում ես, որ կրծեր սերժանտ Մակարյանը իրա մոտ հեռախոս է պահում, բայց դու հանում ես զինվորին հեռախոս ես տալիս, որ ինքը քեզ ինֆորմացիա տա։ Ես ինչ կապերի մեջ ես զինվորների հետ, հե՞, Մինասյանի Մուսայլյանի դեմ ես էլ, ասում ես, որ սպան իրավունք չունի նման ձևով շփվի զինվորի հետ, մոռացել ես, որ սպան զինվորի հավաքակետն է։ Այդ զինվորը այս զորամասում չի ծառայել, ես իրան տեղափոխում եմ ուրիշ զորամաս, մեզ նման զինվորներ ու սպաներ պետք չեն։ Պարոն գնդապետ, ես այդ արել եմ մեր բոլորի շահերից ելնելով։ Բոլորի շահերից ելնելով, դու պետքա զինվորին սովորացնես, կրթես ու պետքա չչարաշահես քո պաշտոնն ու կոչումը, իսկ այն զինվորը, որ այսօր իր ընկերներին է դավաճանում, վաղը կռվի դաշտում քեզ է դավաճանել։ Թույլ կտաք, պարոն գնդապետ։ Ոչ մի կեր։ Եթե ես մյուս անգամ տեսա, որ դու զինվորների հետ նման հարաբերության մեջ ես մտել, դու այս զորամասում չես ծառայելու։ Հիմա գնա շարային մաս, ասա, որ քո գործերի մեջ խիստ նկատողություն գրանցեմ։ Լսում եմ։ Պարոն ընդհասպա թույլ կտաք դիմել։ Դիմի։ Պարոն ընդհասպա, ինձ հարձակման թերթիկ կտակ։ Լևո, երեկ չտվեցի այդ տղա։ Հա, տվեցիք, բայց երեկ չստացվեցին դուրս գալը։ Բայց ինչի չստացվեց։ Դե, ասեցի ձեզ, չէ, հրաման էի կատարում։ Հա, լավ էր անում հրաման էր կատարում, բայց այսօր չեմ կարոտա։ Ու ես ամեն օր հարձակման թերթիկ չեմ տալու։ Բավորեկան Մայծյանը ստուգեցին, չեն ասի Մուրադյանը, Սաղակյանը չի ամեն օր դուրս գալի։ Կասեն։ Շնորհակալություն։ Թույլ կտա գնալ։ Գնա։ Թող մի քանի օր անցնի կտամ։ Չէ, պետք չի։ Ես իրականում եկել եմ շնորհակալություն ասել երեկվա հարձակման թերթիկի համար։ Նեղ ասկոտ տղա դուրս եկավ։ Ես ու միս նեղանա։